հանրապետյան նախքան դատավորների խորհրդակցական դահլիճ հեռանալը դուք նրանց հորդորեցիք, որպեսզի արդարադատություն իրականացնեն եւ ասացիք, եթե Գևորգ Սափարյան ազատ չարձակվի, դա կլինի դատական համակարգի կողմից սխալ որոշում, հա, նրանք էլ դա որակեցին որպես պարնալիք, ինչու՞ ձեզ դատավորները այդպես ցավալի արձագանքեցին ձեր հարցը։ Ճիշտ ասած, ես էլ եմ ինձել հետաքրքիր, ինչու են դատավորները այդքան ցավալի արձագանքում, երբ որ ամեն ինչ ակնհայտ է, երբ որ հաստորեն Գևորգ Սափարյանը մեկ ելույթ է ունեցել, հայրենասիրական ելույթ, ու ասել է կամ ազատագրեմ իմ հայրենիքի հեղափոխություն կանեմ, կամ կզողվեմ Բաղրամյանի մատուցներին։ Հիմա այս ելույթի համար իրեն 6 տարի արդեն ըստեյության 2 տարի տոնածառի համար չեղածտեղը քտրական վերաբերմունքով կալանավորեցին, հետո դատապարտեցին, հիմա էլ 4 տարի որ որևէ բան չի արել, ու բոլորի համար է սա ակնհայտ։ Անգամ հանրապետության այն ժամանակվա, երբ որ Սերժ Սարգսյանը, որ բոլորը դեռևս ընդունում էին, գնահատում էին, վախենում էին, իրեն հարց տվեցին Գևորգ Սափարյանի համար, ասին լավ, այն տոնածառի տղեն ինչ քեղճի, ինչ է արել, որ մինչև հիմա, ասեն բոլորի համար ակնհայտ էր, որ Գևորգ Սափարյանը քաղաք բանտարկել է, բոլորի համար էր ակնհայտ, ու ամոթ էր, որ դեռևս մինչև հիմա Գևորգ Սափարյանը կալանքի տակ է, ու եթե դու դա դատարանին ասում ես, որ ակնհայտ անարդար կլինի, իրենք դա դիտում են որպես ահաբեկչություն։ Ինչ որ ինչի մեջ մեղադրում են Գևորգ Սափարյանին, որ ինքը նախապատրաստվել է ինչ որ բան անի, 1.5 ամիս առաջ հայ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կատարեց այն, ինչ որ ինքը նախապատրաստում էր, չգիտեմ կարար թե չէր կարա, բայց արեցին։ Հիմա դրանից հետո փոխանակ պարգևատրեն Գևորգ Սափարյանին, դատարանը ահաբեկչություն է ընդունում, ասում է, որ ինչու եք մեզ ահաբեկում։ Սա գիտեք ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մենք աշխատում ենք այն նախկին ձևերով, մենք չենք կարող նոր իրողություններին անդրադառնալ, մեզ չի հետաքրքրում ինչ ա եղել նախկինում, հիմա ինչ ա եղել, եղելա փոփոխություն չի եղել, մենք ընդունված դատավորներ ենք արդեն 15-20 տարի մեզ ճանաչում են, մենք շարունակել ենք այսպես պաշտոնավորել, խնդրում ենք մեզ հարգեք։ Անցել են այդ ժամանակները, բոլորին էր հայտնի, չէ՞, որ ես նույն դատական համակարգի վրա պատվերներ էր իշնում։ Հիմա կամ իրանք ընդունեն, որ իրանք պատվեր ընդունող, պատվեր իջեցվող դատարան են եղել, չգիտեմ, կապաշխար են, ներեգություն կխնդրեն, քավարանով կանցնեն, կընդունեն, կամ չեն կարող իրենք շարունակել պաշտոնավարել։ Ամեն այսպիսի կեղծավոր ելույթը, ամեն այսպիսի տեսք են ընդունել, որ իրենք լուրջ դատավորներ են, որևէ բան չի փոխվել, իրենք պատվեր չեն կատարել, Գևորգ Սափարյանն էլ հանցագործության մեջ մեղադրվող է, ոնց որ դատախազն ավես, որ արդեն քչացել է հավանականություն, որ Սափարյանը կարող է նոր արարքներ կատարել։ Այս 2 տարվա մեջ, 2.5 տարի Գևորգ Սափարյանը, որ գտնվել է անազատության մեջ, դատախազական համակարգում, չգիտեմ, երևի 70%-ը 10 անգամ ավելի շատ արարք է կատարել, քան մեղադրում են, ինչի մեջ մեղադրում են Սափարյանին։ Հայրապետյան, նաև ձեր պաշտպանյալի Ժիրայր Սեփիլյանի կալանքը փոխելու մասով ինչ ակնկալիքներ ունեք, արդյոք դատարանի վերջո միջնորդի ձեր խոսքին, հա, ձեր այդ միջնորդության ընթացքը կա եւ Ժիրայր Սեփիլյանը եւս ազատության մեջ է։ Ես չգիտեմ, մենք մի քանի պաշտպաններ ենք, պաշտպանական կողմը նաև Ժիրայր Սեփիլյանի հետ պետք է քննարկի, այսօր միջնորդություն կներկայացնենք, թե չէ, բայց երբեմն որ մենք միջնորդություն ներկայացնենք, մի բան ակնհայտ է, որ Ժիրայր Սեփիլյանը պետք է հայտնվի ազատության մեջ։ Ինչու՞։ Տեսեք, այն որ Ժիրայր Սեփիլյանը քաղաք բանտարկել է, որևէ կասկած գոնե չի հարուցում այն մարդկանց մոտ, ովքեր թե Հայաստանում հեղինակավոր իրավապաշտպաններ են, թե նաև Նիկոլ Փաշինյանի, թե մնացած հայտնի քաղաքական գործիչների մոտ, բոլորն ընդունել են, որ թե Սափարյանը, թե Ժիրայր Սեփիլյանը քաղաքական բանտարկյալ են։ Նաև քաղաքական բանտարկյալներ պետքա չլինեն Հայաստանի Հանրապետության, մենք դա գիտենք։ Հիմա դատարանը պետքա այս երկու իրողությունը պետքա գնահատի, վերլուծի ու հետևություն գա։ Ամբողջ հարցը նա է, որ հələ դատարանները ադեկվատ չեն, որպեսզի դատարանը կարողանա հասկանա անկալի, որ Հայաստանում չի կարող քաղաք բանտարկյալ լինել։ Հիմա տեսեք, մենք ունենք իրավական կողմը, մի շարք չակերտավոր իրավաբաններ, բայց ոչ իրավաբաններ, իրանք այսպես են ասում, որ իրավական ընթացակարգով պետք է Սեփիլյանի եւ մնացածի, իհարկե իրավական ընթացակարգով, բայց
քաղաք բանտարկյալին ազատ արձակելը հենց իրավական ընդհացակարգ է։ Ու եթե դատարանները չեն պատկերացնում, որն է այդ իրավական ընդհացակարգը, սա նշանակում է, որ իրենք ճիշտ իրավաբաններ չեն։ Օրինակ, տեսեք, անգամ այսպիսի իրավական ակտ կա, որ Եվրոպայի խորհրդի 1900 բանաձևը քաղաք բանտարկյալների հետ կապված։ Եվրոպայի խորհուրդը հորդորել է, պահանջել է, կոչ է արել, որ Եվրոպայի խորհրդի բոլոր պետություններում, ովքեր կալանավորված են եղել կամ ազատությունից զրկված են այս 5 չափորոշիչներով, կա 5 չափորոշիչներ, պահանջ է ներկայացել, որ կրկին իրենց գործը քննվեն։ Հիմա մենք այդ պատվեր իջեցնող դատական համակարգից փոխվել ենք ոչ պատվեր իջեցնող դատական համակարգի, ու Եվրոպայի խորհրդի բանաձևը հիմա գործում է ու պահանջում է, որ հենց հիմա Ժիրար Սեֆիլյանի նկատմամբ կալանքը վերանայվի, որովհետև արդեն ամենաբարձր մակարդակով ընդունել են, որ կա քաղաք բանտարկյալ։ Հիմա արդեն իրավաբանությունն է մնացել, այսինքն 1900 բանաձևը գործում է ու պետք է, որ վերաքննիչ դատարանի դատավորները գոնե մի անգամ կարդացած լինեն այդ բանաձևը, մի անգամ այդ բանաձևի 5-րդ կետը կարդացած լինեն, որտեղ պահանջ է ներկայացվել, որ այն բոլոր գործերով, ովքեր քաղաքական նկատառումներով կալանավորված են եղել եւ այլն, այդ 5 չափորոշիչներից գոնե մեկին բավարարում են, այդ գործերը պետք է վերանայվի։ Այսինքն մենք ունենք իրավական ակտ, որ ցանկացած պահի կարող է վերանայվի, կարող է վերանայվի շանթ հարությունյանի մնացածի, որովհետեւ այն նախկին հասարակարգը փոխվել է ու մենք հիմա ունենք պատշաճ ընդհացակարգ, որպեսզի լրիվ իրավական ընդհացակարգով դա վերանայվի։ Հիմա ամբողջ հարցը նա է, որ մեր 20-25 տարի է դատական համակարգը, որ սենց իրանք պատրաստ չեն այսօր նոր պայմաններում, նոր հանգամանքներում իրականում արդարադատություն իրականացնել։ Տեսեք, դատավորները այսպես են ընկալում, որ իրենք ամեն որոշում կարող են կայացնել, մենք պետք է հարմարվենք, հասկանանք, որ դա դատարանի որոշում է ու դա իրավական է։ Ու եթե մենք ասում ենք, որ Սաֆայանին ակնհայտ անարդար որոշում կլինի, որ Սաֆայանի նկատմամբ կալանքը չփոխվի, դա ահաբեկչություն են ընդունում։ Եթե ամբողջ աշխարհը հենց Սաֆայանին ձերբակալեցին, երկրորդ օրը Human Rights Watch, հասարակական միջազգային հեղինակավոր կազմակերպությունը դիմեց գլխավոր դատախազին Հայաստանի Հանրապետության, ասեց Սաֆայանին ազատ արձակեք, ինքը քաղաք բանտարկյալ է։ Սա ասեց, մարդու իրավունքի պաշտպանը դիմեց ոստիկանապետին, ասեց ինչ է կատարվում ոստիկանական համակարգում, մարդու իրավունքի պաշտպանին հերացրեցին։ Հիմա մենք չունենք այս ամեն ինչը, այսինքն բոլորի համար ակնհայտ է, որ Սաֆայանը պետք է հայտնվի ազատության մեջ, ամբողջ աշխարհը գիտի, բացի դատախազությունից ու բացի դատարանից։ Դատախազությունն էլ գալիս է տես կա ընդունում, որ իբրև թե իրավական ընդհացակարգերով Գևորգ Սաֆարյանը հանցագործություն է կատարել ու ուղղակի ես հեղափոխությունից հետո նրա արարքը նվազ վտանգավոր է, սա կեղծավորություն է, սա երկերեսանություն է, չընդունել են ինչ-որ տեղի է ունեցել, չընդունել քաղաք բանտարկյալի առկայությունը, ասել չէ, մեր դատախազությունն աշխատել է իդեալական, երկու տիպի ժողովուրդ կա, երկու տիպի հիմա պաշտոնյաներ կան Հայաստանում, մի տիպի պաշտոնյաները ընդունում են, որ հեղափոխությունը տեղի ունեցել ու իշխանությունները եկել են ժողովրդի եւ անաչառ, անկախ, կներեք, ոչ կաշառված իշխանություններ ունեն, ժողովուրդն է ընտրել։ Մյուս մասը, ու հետ ինչը, այդ նույն ընտրված իշխանությունն ասում էր, որ մեր մոտ կոռուպցիա է, արդարադատությունը եւ այլն եւ այլն, ու իրեն ընտրեցին, այսինքն համաձայնվեցին իրա թևերին, չէ՞, Նիկոլ Փաշինյանն ասում էր, դատական համակարգը, քաղաք բանտարկյալներ եւ այլն ընդունեցին եւ իրեն ընտրեցին։ Մյուս տիպի մարդիկ ասում են, որևէ բան չի փոխվել, մենք ոնց որ աշխատել ենք դատախազությունում, նույն ձևի աշխատում ենք դատախազությունում, սա ի՞նչ է, սա ասեմ ավելին, ամբողջ աշխարհը շնորհավորեց վարչապետին, շնորհավորեց հայ ժողովրդին, որ վերջապես Հայաստանում անարյուն թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ, ու մենք հնարավորություն ունենք արդարադատությունը զարգացնելու մարդու իրավունքի պաշտպանության ոլորտներում, ավելի ուժեղացնելու ու գնալու առաջ։ Այսօր դատախազությունը կանգնում է ու հերքում է սա, այսինքն դատախազության ու այս դատարանների բռնած ուղին ճիշտ հակառակը նրան, ինչ որ ամբողջ աշխարհը շնորհավորել է մեզ, հիմա ձեր կարծիքով տրամաբանական է այսպիսի դատախազություն ունենալը։ Տեսեք, որ դատարանը ազատ է արձակում
ենթադրենք ոչ հիմնավոր որոշումը դատարանին մեղադրում են, բայց դատախազությունը պետք է մեղադրեն, պետք է քննչական մարմնին մեղադրեն։ Ինչու այնպիսի միջնորդություն եք ներկայացնում, որ դատարանը մերժի դա։ Ինչու եք այդպիսի միջնորդություն ներկայացնում։ Չէ՞ որ եթե միջնորդությունը ներկայացվում է, եթե անձը իրականում պետք է կալանավորեն, ուրեմն այդ միջնորդությունը պետք է հիմնավոր լինի, ու եթե դատարանը չի կալանավորում, ուրեմն այդ միջնորդությունը հիմնավոր չի։ Հետևաբար պետք է քննչական մարմինների վրա աշխատել ու դատախազության վրա աշխատել, որ միջնորդությունները այսուհետև լինի համապատասխան, այո, հիմնավոր։ Արդեն մեկ